Binekari. Ha, top ba. Dedin. O masum փոխել է. Ես եմ ասում. Սխալ ես ասում. Գորանք մեկս մեկի վրա։ Հիմա ասում ես, մենք եկել ենք այստեղ։ Մենք եկել ենք այստեղ, 10 օր մնացել ենք այստեղ անտերանդուս։ Եկա, անտերանդուս չեք, ես եմ գլխին եմ։ Չենք իմանում ինչ պետք է անենք։ Ոչ չեք իմանում։ Չենք իմանում։ Ա որ փախնեք ստե չեք իմանում։ Զենքը չի կրակում։ Դե իմ հետ ո՞րս դուստե զենքը չի կրակում։ Ես ենք անենք մաքշախ բր կարող ենք։ Զենքը պետք է ամեն կրակելուց հետո մաքսես, բռնի տենը չի կրակում ես։ Զենքը կամ դիլավրենել է։ Բա ցեխի մեջ կռիվ ես անում, հիմա այս զենքը չի կրակում։ Ցեխի մեջ էլ է, պատրոնի մեջ է ծրվում։ Բա ո՞նց է։ Բա եկ բռնի։ Դե քելեք առաջ իմ հետ ոտով գնում ենք կռվելու։ Ես կոնկրետ ես առաջ չեմ գալու։ Միացրա դեմքը ցույց տուր այս մարդու։ Միացրա այս մարդու դեմքը ցույց տու։ Մի միացրա։ Ո՞նց մի միացրա։ Դե միացրա, ասեմ որ անտեր անդուս։ Շուտ ես ասում։ Մարդիկ սապոգ չունեն, հակնեն ախպեր։ Բայց ի՞նչ է հակին։ Ես ունեմ, այն մեկ ունի, այն ունի, ով ունի։ Քեն սապոգ չես հակի։ Բուժվա չունի, անձրևին ցեխին տալին ախպեր։ Շուտ ես ասում։ Ես չեմ ասում, հաստատ ապացուց։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք մեր հայազգը ո՞նց է հետ փախտում։ Ախպեր ժողովուրդ ջան, նայեք հայազգը որ չի փախտում, հայազգին անտերության են մատնել։ Շուտ են ասում, ես զորամասի հրամանատարն եմ։ Հաստատի ապացուց ես քան մարդ։ Պարոն Միքայելյան, ես էս անձամ կուղարկեմ հրազդանցի այդ խոսողներ։ Պարոն Միքայելյան, կոնկրետ ձեր ջուղացի ասերանը, Վարդգեսի տղեն, անտեր անդուս, ռագատկով ասում են գնա, զենք են կուզում, ասում են զենք չունեն։ Հիմա դու ես գնացի տանգի դեմը։ Նայ, ուսինը ռագատկա է։ Ահա։ Ես էս վիդեոն կուղարկեմ քեզ, Հայլոյանը։ Նայ, քայ ժողովուրդ, ո՞նց են ձեզ պաշտպանները փախնում։ Ահա։